Շնորհակալություն պարոն վարչապետ զեկույցը ներկայացնելու համար։ Վերջերս մեր միջազգային գործընկերներից մեկի հանդիպման ժամանակ, որը Եվրոպական միության երկրներից, անդամ երկրներից մեկից էր, ասաց, որ չի կարող երևակայել, թե ինչ տեղի կունենար այլ երկրների հետ եւ իրենց երկրների հետ, եթե միաժամանակ 100,000-ից ավելի փախստականներ գային իրենց երկիր եւ հավանական է, որ ինչ որ համակարգեր կոլապսի կենթարկվեին եւ ասել գովելով, որ Հայաստանում դա տեղի չունեցավ եւ ավելին կառավարությունը սկայական ջանքեր է գործադրում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց սոցիալական խնդիրները մեղմելու համար եւ ըստ ներկայացված զեկույցի 2024 թվականին դա կազմել է շուրջ 66 միլիարդ դրամ, իսկ ընդհանուր առմամբ 100 միլիարդ դրամ։ Ես կուզենայի դուք ներկայացնեք, թե ինչ է արվել այս ծրագրերի շրջանակներում, ինչ է արվում, որովհետև կա նաև զուգահեռ բողոք ծրագրերի բովանդակության, փոփոխության շուրջ, բայց շատ արագ պարզ դարձավ իհարկե, որ բողոքը այնքան էլ սոցիալական բնույթի չէ, այլ ավելի շատ քաղաքական աստառ ունի, բայց այնուամենայնիվ կուզենայի ներկայացնեք, թե ինչ է արվել եւ ինչ է արվում այս շրջանում։ Շնորհակալ եմ պարոն Խանդանյան հարցի համար, նախ էլի այս ընթացիկ համատեքստում մի քիչ այս թվերը գուցե լավ կամ ճիշտ չեն հնչում։ Ես ուզում եմ նաեւ առիթից օգտվել եւ ասել եւ 2018 թվականին ի վերջո մենք ինչ աջակցություն ենք ցուցաբերել Լեռնային Ղարաբաղին։ 2012-ից 17 թվականի հետ համեմատ, մենք պատկերացրեք, եկեք վերցնենք 2012-ից 2017 թվականի համեմատ 2018-ից մինչև 2023 թվականի սեպտեմբերը Հայաստանի կառավարությունը Լեռնային Ղարաբաղին 367 միլիարդ դրամով կամ 130%-ով ավել գումար է հատկացրել Լեռնային Ղարաբաղին։ Պատկերացրիք, այսինքն նախորդ վերցրել եմ 12-ից 17 թվականին ինչա տրվել բյուջեից եւ 18-ից 23 թվականին ինչա տրվել։ 18-ից 23 թվականը ուղիղ տրված է 367 միլիարդ դրամով կամ 132 անգամ ավել աջակցություն է ցուցաբերվել։ 2018 թվականից մինչև հիմա մենք Լեռնային Ղարաբաղին տարբեր հոդվածներով, այդ թվում բռնի տեղահանվածներին, նաև Լեռնային Ղարաբաղին ուղիղ աջակցություն 1 միլիարդ 370 միլիոն դրամ ենք հատկացրել, 545 միլիարդ դրամ։ Հասկանում եք։ 1.3 միլիարդ դրամ, 548 միլիարդ 1.3 միլիարդ դոլար կամ 548 միլիարդ դրամ։ 1.3 միլիարդ դոլար, սխալ չեք լսում, 1.3 միլիարդ, եթե դրամ ասի, դոլար, հասկանում եք, այն տպավորությունը, որ փորձ է արվում ստեղծել, որ կառավարությունը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի, Լեռնային Ղարաբաղի հետ կապված, բայց գումարներն ինչի են տրվել։ Դե այդ առանձին հարցը։ Բայց հա, էդ էլ եմ ուզում ասել։ Օրինակ, բայց նաև պետք է հասկանանք, որ այս թվերը ինչքան բարձրաձայնվում է, մենք պետք է հասկանանք, ի վերջո, էլի ես իմ ելույթում բանաձևին անդրադարձա։ Այո, մենք պետք է օգնենք, որ մարդիկ աշխատեն, ապրեն։ Որովհետև տեսեք, ես ուրիշ արձագանքներ կան։ Այսօր օրինակ 90-ականներին Բաքվից, Սումգայիթից եւ այլն բռնագաղթած մարդիկ կան, ասում են, բա մի րոպե, բա մեզ ոչ մի բան չի հասնում, չէր հասնում։ Չեմ ուզում ասել էլ ովքեր են այսպիսի բաներ ասում։ Հիմա ինչ ասենք սուտ եք ասում, սխալ եք ասում։ Չեք կարող ասել։ Ի վերջո պետք է բանաձևերը փոխվեն։ Էլ չեմ ասում Հայաստանի քաղաքացիները ինչ են ասում։ Ասենք մենք լավ հասկացանք 1, 2, 3 չենք ասում, բայց ասենք գնում ես ամեն գյուղ մտնում ես եւ երբ որ մարդիկ ասում են ասում են դե նայենք, դե տեսնենք եւ այլն, ասում են բայց Համոզված եք, որ բոլոր գումարները ճիշտ ուղղություններով եւ ճշգրիտ են ծախսվում։
Համոզված չենք, բայց դե։ Եվ արձանագրել, որ շարունակվում է այդ աջակցության ծրագրերը ու միայն այդ 40,000 գումարած 10,000 դրամի ծրագիրը չէ, որը ներառում է այդ աջակցության ծրագրերը, այլ ավելի լայն բովանդակություն է ներառում, ընդգրկելով նաև բնակարանային ծրագիրը։ Այո, այնտեղ մենք ըստ էության աշխատունակ հատվածին տրամաբանությունն է տա։ Աշխատունակ հատվածին, որտեղ մեր ուսումնասիրությունները նաև այդ են ցույց տալիս։ Մեր ուսումնասիրությունները, հարցումները, այդ թվում ոչ տենց ուղիղ հարցումներն է տենց ցույց տալիս, որ մենք չենք թողել շահագրգռություն մարդկանց համար, որ մտածեն աշխատանքի շուկայի մեջ ներգրավելու մասին, կամ այդ շահագրգռությունը էականորեն թույլատրում ենք։ Մինչև 18 տարեկանների եւ 63-ից բարձր տարիքի անձանց համար աջակցության ծրագիր շարունակվում է եւ շարունակվելու է։ Ես խնդրում եմ, որ եկեք այս հարցը բան անենք, որովհետեւ պետք չէ այս հարցը սրել, որովհետեւ այս հարցի սրման հետ անընդհատ տհաճ խոսակցություններ են բացվելու, որը ոչ մեկի օգուտ չի տալիս, չի տալու։ Էլ չեմ ասում, որ այդ քաղաքական խոսույթները, որ զուգահեռ օգտագործվում են, այդտեղ էլի եմ ասում, ես իմ խոսքի մեջ, չգիտեմ, ով ֆիքսեց, ով չֆիքսեց, ես հստակ ասեցի, այս տարածաշրջանային կայունության եւ խաղաղության համար դրվել է բանաձև։ Այդ բանաձևի դեմ մի գնացեք, որովհետեւ մի փորձեք էսկալացիան արդարացնող խոսույթներով հանդես գալ հրապարակներից տարբեր տեղերից, բայց էսկալացիաները, որ մեկ էլ սկսեցին հանկարծ ծավալվել, այդ ինչի արդյունք էր։ Կառավարության գործունեության ոչ։ Էլ եմ ասում, պետք չի այս խոսակցության մեջ անընդհատ բզբզալ, փորփրել, որովհետև շատ տհաճ հարցեր են բացվելու։ Հիմի պատգամավորը տեղից նստած այդ տհաճ հարցերի մի մեծ պորցիան մի նախադասությունով հասցեագրեց, ես էլ ցույց տվի, որ այդ հարցի պատասխանը չունեմ։